Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Գիտեք, ես կարծում եմ առաջերտին իր դերերի, որպեսզի ինքը ապահովի, որ ինքը հավատարիմ է իր կարգավիճակին, թուրք-ադրբեջանական գործակալի եւ իրականացնում է այն ծրագրերը, որի համար իրան բերել են Հայաստանում իշխանության ու պահում են իշխանության։ Ես առիթունեցել եմ ասելու, ինքը իր ծրագրի առաջի կետը իրականացրել է, ինքը Արցախը արդեն ադրբեջանականացրել է եւ հիմա ճանաչաբար իրականացնում է Հայաստանի Երևանի ստացումը եւ դա ճարոնակ ու զուգտիպչամբ ստել է հենց իր ծննդավայրից, Տավուշից։ Ինքը խոսում է Տավուշում գյուղեր զիջելու մասին այն ժամանակ, երբ որ հենց մեր աչքի առաջ, մի քանի տարի առաջ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի ինքնիշխան տարածքը եւ մի քանի 100 քառակուսի կիլոմետր է զավթել։ Փոխանակ դրա մասին առաջերտին խոսի, ինքը խոսում է թե ինչ կարելի է տալ Ադրբեջանին։ Եվ սա իսկապես համոզում է այն միտքը, որ այս այսի ամնասկզբում ինքը թուրք-ադրբեջանական գործակալ է եւ իր ցանկացած քայլ, եթե դուք այդ տեսակետից չնայեք, ոչ մի բան չեք հասկանա։ Իսկ հենց սկսում եք այդ տեսակետից նայել, ամեն ինչ բարձր դառնում։ Օմինասյան, այսօր հարվածի տակ են ոչ միայն Տավուշի գյուղերը, այլև հենց Սյունիքը, օրինակ տեղեկացանք, որ Սերդար Քալաչի պատվիրակությունը Հայաստանին առաջարկել է Սյունիքի մարզին տալ հատուկ քաղաքացիական Կալինինգրադի նմանությամբ։ Ու ընտանում այս հոսույթները։ Գիտեք, մի բանը երբ դու ասում ես Ադրբեջանի ներկայացուցիչը, մեկ ուրիշ բանը երբ որ ասում ես մարդը, որը բազմացե Հայաստանի վարչապետի աթոռին։ Եվ մի զարմացեք, որ ընդամենը մի քանի ամիս հետո այդ խոսույթը կդառնա ճիշտ այնպիսի սովորական Օվերտոնի պատոհանի բացված մի տեքստ, ինչի մասին ես քիչ առաջ ասացի։ Եվ եթե դուք հենց այսօր դա չկանգնացնեք, մենք այսօր դա չկանգնացնենք, վաղ դա դառնալու իրականություն։ Ճիշտ այնպես, եթե մենք կես տարի առաջ, մեկ տարի առաջ կանգնացնեինք այս ընթացքը, այսօր այս ողբերգության առաջ մենք կանգնած չենք լինի։